Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ես կցանկանամ գլոբալ այս իրավիճակում ստեղծված աջակցության ծրագրերին անդրադառնալ, մասնավորապես մի քանի խնդիրներ, որ աջակցության ծրագրերի հետ կապված առաջացել է։ Առաջինից երրորդ ծրագրերը, որոնք հիմնականում վարկային միջոցների տրամադրում են նախատեսում, առաջացրել են մի խնդիր, որ իրենց վերադարձելության ժամկետի հետ կապված շատ տնտեսվարողներ հիմա խուսափում են դիմել այդ ծրագրերին, վերցնել ներգրավել միջոցները, որովհետև 2-3 տարի ժամկետում վստահ չեն, հատկապես այս ճգնաժամային ու հետ ճգնաժամային իրավիճակում հնարավոր լինելու է ի վիճակի լինելու են վերադարձնել այդ ամենը, թե ոչ։ Երկրորդ խնդիրը այս նույն կազմակերպությունների հարկային բարվոք պատմությունն է, այսպես ասենք, որտեղ մենք կրկին դնելով լուրջ ֆիլտրներ չափից շատ կազմակերպությունների դուրս ենք թողում այս ծրագրերից, և ինչպես Տիկին Թանդիլյանը նշեց, մենք վտանգում ենք նրանց գոյությունը հիմա, որովհետև այդ մարդիկ չեն կարողանալու որևէ միջոցներ ներգրավել, շուկայում շրջանառություն տեսնենք ինչքան է նվազել, ու արդեն այդ սննկացման առաջ են կանգնելու այս կազմակերպությունները։ Հաջորդ հարցը, որին ցանկանում եմ անդրադառնալ, դա ի վերջո աշխատող քաղաքացիների խնդիրն է, որոնք որևէ կերպ չեն կարողանում այսօր հասնել իրենց աշխատավայր։ Քաղաքացիները արդեն այսպիսի ձևակերպում են ի հայտ բերել, աշխատում ենք տաքսիստների համար, որովհետև չլինելով քաղաքային տրանսպորտ, չկարողանալով օգտվել դրանից, մարդիկ ստիպված տաքսիներով են երթևեկում, հատկապես բարդ է վիճակը մարզերից Երևան եկողների համար, որտեղ մենք գիտենք շրջակա մարզերից, շրջակա գյուղերից, քաղաքներից շատ հաճախ են շինարարության ոլորտում կամ այլ ոլորտներում արդյունաբերության քաղաքացիները գալիս եւ աշխատում են Երևանում, եւ հիմա դա լրջագույն խնդիր է դառել, ընդհուպ մինչեւ վերջերս 600,000 դրամ տաքսիստ է տուգանվել, ով առողջական խնդիրների համար քաղաքացիների մարզերից տեղափոխում էր Երևան, որոնք մի հոգի չէր բնականաբար տաքսում մեջ, եւ նա տուգանվել է, եւ հիմա արդեն տաքսիստներն են ավելի զգուշավոր են, չեն տեղափոխում, իհարկե կարևոր է չտարածումը համավարակի կանխարգելումը մյուս կողմից, բայց հնարավոր է, ես պնդում եմ, ավտոբուսների եւ մետրոյի պարագայում պահպանելով սոցիալական հեռավորությունը իրականացնել քաղաքացիների տեղափոխում եւ հնարավորություն տալ, որպեսզի մարդիկ կարողանան գնալ աշխատանքի։ Շնորհակալ եմ։ Պետմոն Մարուկյան։